ԱԱԾ-ի աշխատակիցը ասաց, որ գնամ հետ տուն։ Հուսանի ես չեմ ուշացել, որտեվ չգիտեմ ոնց եմ գնալու տուն։ Ձեր դեմքը նկարենք, դնենք մեր պատին, որ գրենք Դավիթի պես չլինեք ոչ մեկ։ Կոմենտներում մեկը գրել էր, որ ինքը երեկվա, то есть առավոտվա ժամը 2-ից հստակ է, դրա համար կարողացել է շուտ ներս մտնի, իսկ առհասարակ համերգը սկսվել է ժամը 5-ին։ Հուսանի ես չեմ ուշացել, որտեվ հիմա ժամը 7:30 է արդեն, բայց դե weekend-ը երկելու է ժամը տենց 8-ին 8:30։ Ու երևի 4-5 ժամ անընդմեջ։ Ասեմ, որ շատ ընտիր է կազմակերպած տոմսերի ներս մտնելու պահը, մենի պես չի, որ հավայի հերթ լինի, շատ արագ ու ակուրատնի կազմակերպում է։ Երևի առավոտվանից ջուր չեմ խմել, ծարավ սատկում եմ, հուսամ ներսը մի բան կծախեն գոնե վերցնեմ, եթե չէ պետք է սենց մնամ ու չգիտեմ ոնց եմ գնալու տուն, որովհետև երևի թե 4 կամ 3 ժամ կտևի համերգը։ Թևնոցը, ու հիմա բարձրանում ենք վերևի հարկ, որովհետև իմը վերևի հարկում է։ Տոմսի հետ կապված հետևյալը ասեմ, երբ որ ես մի տարի առաջ գնում էի, լավ դու պատմի, ես մինչև բարձրանամ, էլի շունչս փչեց։ Պատմեմ, տոմսերը ձեռք եմ բերել 1 տարի առաջ 77-78 հազար դրամով, այստեղ տեսնում եք չեկը, շատ դժվար եմ ձեռք բերել ի սկզբանե, քանի որ մեր մոտ Ticketmaster-ը, ով որ վաճառում է տոմսերը, գոյություն չունի։ Դուք application-ը չեք կարող գտնեք ու քաշեք, որից հետո էլ դե արդեն գնումը կատարեք, դրա համար ստիպված եղավ Viagogo-ից գնել, որը համարվում է reseller։ Այսինքն նա վաճառում է տոմսերը Ticketmaster-ից գնելով, դրա համար միգուցե ավելի թանկ է եղել։ Տոմսերը գնելու պահին Viagogo-ով սիրտս կախ է եղել, որովհետև մինչև վերջին րոպեն Viagogo-ն տոմսերը չէր ուղարկում։ Երբ որ արդեն հասա Վարշավա, դե դրանից առաջ էլ անընդհատ գրում էի, որ երբ է լինելու տոմսերը, ոչ մի պատասխան չկար։ Երբ որ հասա Վարշավա, արդեն Viagogo-ն գրեց, որ կարող եք քաշել Ticketmaster-ով ու այստեղ եւս մյուս խնդիրն եղավ։ Քանի որ մեր հեռախոսները Հայաստանում են գրանցված, այսպես կարելի ասել, հա, ռեգիոնը Հայաստանն է, մենք պետք է ռեգիոնը փոխենք Վարշավա, այս դեպքում կամ եվրոպական այլ երկիր, որտեղ այդ ծրագիրն աշխատում է։ Գտնենք ինչ-որ հեռախոսի համար, գրանցենք հեռախոսի համարը, zip կոդը գրենք, հա, բան պոչտայի թիվը սենց ասած, որից հետո Viagogo-ն նոր կաշխատի։ Այսինքն, եթե դուք նման խնդրի առջև կանգնեք, դուք պետք է ձեր հեռախոսի location-ը փոխեք, դնեք, որ դուք Վարշավայում եք գրանցված, գրանցեք մնացած ինֆոները ու արդեն դրանից հետո նոր կկարողանաք App Store-ից քաշել։ Երբ որ այդ ամեն ինչը արեցի, App Store-ից կարողացա քաշել։ Բայց մի հատ լրիվ ուրիշ պատմություն է իմ այստեղ գալը, ոնց է ես վիզան ստացել։ Ես վիզան ստացել եմ ChatGPT-ի միջոցով ժամը 3-ին գիշերվա ու չէի էլ հասկանում, թե խի եմ ChatGPT-ով գրում։ Ի սկզբանե ես պետք է գնայի Ռումինիա, հետո Վարշավա, Ռումինիա գնալու էի ծնունդիս օրը, դե Վարշավան համերգին, այսինքն մեկը հուլիսի 4, մեկը օգոստոսի 5։ Դրա պատճառով ես դիմել եմ համ Ռումինիայի համար, բայց Վարշավայի համար հենց չէի դիմել, ու ժամը 3-ն էր գիշերվա, քունս չէր տանում, ասացի արի ChatGPT-ի հետ մի հատ խոսամ ու գրեմ, իդեպ այս խորհուրդ չի, չգիտեմ, կարող է ձեր դեպքում չաշխատի։ ChatGPT-ի հետ խոսացի, քննարկեցի սկրինշոթներով, այստեղ ինչ պատասխան տամ, այստեղ ինչ պատասխան տամ, կարողացա application-ը ինքնուրույն լրացնել վիզայի համար։ Մինչև դա ես արել եմ application-ներ, լրացրել եմ տուրիստականներով, բայց այս անգամ արեցի ու անընդհատ նամակ եմ ստանում, որ ձեր հայտը չի ընդունվել, հերթը գցել ենք մի շաբաթ հետ։ Ասացի, օքեյ, երբ որ Ռումինիայի դեսպանատան համար թղթերս հավաքում էր արդեն իսկական տուրիստականը, ոչ թե ես ChatGPT-ի հետ, այնտեղ պատասխան նամակ ստացա Վարշավայից, որ դուք հաստատվել եք ինտերվյուի համար, պետք է գաք, ներկայանաք, ինտերվյու տաք, ես բոլոր թղթերը կարողացա այդ ժամանակ քաշել, ցույց տալ արդեն տուրիստականը հաստատեց, ասաց, չէ, սա թղթերը ճիշտ եք լրացրել, ու այդտեղ սենց ինձ լավ զգացի, որ ես կարողացամ ChatGPT-ի միջոցով առանց ինչ-որ ավելորդ ծախսի եւ այլն լրացնեմ թղթերը։ Երբ որ հասա դեսպանատուն, այդ օրը մեր մոտ դե ընտրություններ էր, որտեղ շատ շուտ եմ էլի դեսպանատուն գնացել, կարծեմ մայիսի վերջ էր։ Մեր մոտ չէ,
հուլիսի մեջ էր, էլի, տենց որ քաղաքական պահեր կար, հաստատ ընտրությունների մոտ էր։ Հուլիսին էր, հունիսին էր, արդեն չեմ հիշում ընտրությունները երբ էր։ Վերջը, երբ որ ես գնացի, ինձ ԱԱԾ-ի աշխատակիցը ասաց, որ գնամ հետ տուն, որովհետև այսօր չեն աշխատում։ Դե այդ օրը ոչ աշխատանքային էր ամբողջ երկրում, բայց ես ասում եմ չի կարա էլի սենց բան լինի, որովհետև եթե դեսպանատունը համարվում է ոչ պետական տարածք, այլ այդ պետության տարածքն է, ու իր օրերը չի կարա համընկնի քո օրերի հետ։ Եթե քո մոտ ոչ աշխատանքային չի նշանակում, որ դեսպանատան մոտ էլ, բայց քան որ ինքը ԱԱԾ-ի աշխատողն էր, ես իրան լսում եմ ու գնում եմ տուն։ Երբ որ գնում եմ տուն, սիրտը սենց կախա ու երևի 4-5 ժամ անընդմեջ, ես առավոտ ժամը 9-ին պետք է լինեի հարցազրույցի, 4-5 ժամ անընդմեջ ես փորձում եմ տարբեր համարներ գտնել ու զանգել դեսպանատուն, որ գոնե օնլայն կամ ինչ-որ մի ձև պատասխան տամ։ Վերջապես մի համար կարողանում եմ գտնել, զանգում եմ, այդ կնոջը ասում եմ սենց, ասում է ով է ձեզ տենց բան ասել, ասում եմ դե ԱԱԾ-ի աշխատակից է, որ կանգնած է ձեր մոտ էլի, ասում է տենց բան չկա։ Այդ իրանց մոտ ինչ-որ սովորական պահ է, որ բարձում է անընդհատ տեղի աշխատակիցները տենց ինչ-որ մի բան են անում, ասում է իրան մի լսեք, հելեք տաքսի, շուտ հասեք, ինչքան շուտ կարաք եկեք։ Գնում եմ հասնում եմ, այդ մարդուն չի կարա չհարցնել, հարցում եմ, ասում եմ խեք էլի ինձ տենց բան ասել, ասում է ինձ տենց էին ասել աշխատողներ, ասում եմ բա աշխատում են, ասում է դե կներեք չգիտեի, այսքան այս զուտ սենց խորհուրդ, որ մինչև վերջ ճշտեք, որովհետև կարող է ինչ-որ մեկի անիմաստ պատասխանի պատճառով ամբողջ, չգիտեմ, կյանքի իվենթ էր, էլի սա սենց ասած, ամբողջ այդ իվենթը փչան է։ Երբ որ ես արդեն մտնում եմ ներս, ինտերվյուին խոսում եմ եւ այլն, այդ կինը հարցնում է նպատակը, ես ասում եմ ուղղակի համերգ, չգիտեմ, խի ես չեմ ասում, ես ուզում եմ գնամ ձեր պետությունը, ճանաչեմ, մշակույթը, լա, այլ ասում եմ ուղղակի համերգ ու սիրտս կախա էլի ելնում հարցազրույցից հետո, որ ես խի քիչ բան ասի, կարող է ինձ դրա խաթր իրանք չտան։ Նաև այդ կինը հարցնում եմ այդ կնոջը կարանք մուլտիվիզա նշենք թե ոչ։ Ասում է դժվար ձեզ մուլտիվիզա տան, որտեղ 2 տարի առաջ եք գնացել Իտալիա ու այդ իսկ պատճառով եկեք չանենք, կարող է չտան, ասում եմ եկեք լավ անենք, մեկը եթե չտան, մի անգամվա մուտքը կտան, ասում եմ օքեյ, հա կտան։ Նշում է մուլտիվիզա։ Անցնում է 5 օր, ես տենց բան չեմ լսել, որ այսքան արագ պատասխան դա։ Անցնում է 5 օր, գնում եմ վերցնում եմ, ուղիղ 1 տարով ստացել եմ մուլտիվիզա։ Ես ուղղակի չգիտեի ինչ խոսեի, մանավանդ, որ դրանից առաջ մայիսին կամ մարտին իմ հիշելով ես Կիպրոսից մերժում եմ ստացել։ Առաջին մարտն եմ երևի ամբողջ ալամ աշխարհում, որ Կիպրոսից մերժում է ստացել։ Նույնիսկ տուրիստականն էր զարմացել, այն որ ասում էին եկեք ձեր դեմքը նկարենք, դնենք մեր պատին, որ գրենք Դավիթի պես չլինեք ոչ մեկը։ Այսքանը տենանք այնտեղն ուր հասավ։ Մինչև Դավոն պատմեց, ես հասա, սաղ ջուր եմ, բայց կարևորը տեղում ու ամենալավ պահը այն է, որ էկրանի դիմաց հենց։ Երևի արդեն մի 3-4 ժամա սպասում ենք, որ գա, հələ չի եկել, մտնել է արդեն, բայց մեկա չկա։ How are you feeling tonight, Warsaw? You guys feeling good? Man, I love you.
don't wanna be alone. I gotta be the We don't gotta be. I just wanna be holding on. I just wanna be holding on. That's what I'm talking about. You tried your best with me, I know. Ամերիկան հենց նոր ավարտվեց, տևել է մոտ 2 ժամ, 2 ժամ 20 րոպե առանց չափազանցնելու։ Ձեն չունեմ դաժը խոսամ, ահա որ լավն էր։ Հուսամ վիդեոն նայելուց ինչ-որ մի բան դուրները տեկավ ու կբաժանորդագրվեք, ինձ էլ շուտ ձենս հետ գա։